Սիրելի ընկերներ, խնդրում եմ կիսվեք, որովհետև շատ կարևորի մասին պետք է տեղեկացնեմ ձեզ բոլորիդ, ու մենք բոլորս պետք է տեղեկանանք մերժված հանցավոր կեղտերը, ինչ իրենց օրակարգով, այդ 20 տարվա օրակարգով, էս ինչ մի հատ մաֆիա են անում, էս ինչ օրակարգով են ուզում ինչ որ բանի հասած լինեն, խնդրում եմ մի հատ կիսվեք, շատ ինչի մասին որ կխոսեմ, անմիջապես ես ականատես եմ եղել եւ կառույցի անունը չեմ տալ, քանի որ իրավապահ մարմինները ինձ թվում արդեն որ պետք է սկսած լինեն զբաղվեն այդ խնդրով եւ օրենքով սահմանված կարգով կենթարկվեն պատասխանատվությամբ։ Խնդրում եմ, շատ կարևոր է, խնդրում եմ կիսվեք, որպեսզի մեր բոլոր ընկերները տեղեկացած լինեն, ու ես նախօրոք մինչև բուն թեման անցնելը կոչ կանեմ ձեզ բոլորիդ, բոլոր ընտրող քաղաքացիներին, այն քաղաքացիներին, ովքեր պատկերացում ունեն ինչ է կատարվում, ովքեր պատկերացում ունեն ինչի մասին է խոսքը, բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ականատես են լինում, ականատես են լինում ցանկացած կառույցում այն ամենին, ինչը վտանգում է եւ ուղիղ մարտահրավեր է մեր ընտրության վստահության նկատմամբ, թող անմիջապես տեղում բարձրաձայնեն, տեղում բարձրաձայնեն եւ հրավիրեն իրավապահ մարմիններին, հենց տեղում տվյալ հարցին լուծում տան։ Խնդրում եմ, կիսվեք, սիրելի ընկերներ, շատ կարևոր, շատ կարևոր, շատ կարևոր հայտարարության մասին է, որ ես ցանկանում եմ ձեզ տեղեկացնեմ ու բոլորը պետք է տեղեկացած լինեն։ Բոլորը պետք է տեղեկացած լինեն, թե մերժված էս մաֆիան 25 տարվա արյան ծարավները, սամասուդների ծարավները, թալանի կարոտները, մեր ազգի հաշվին, մեր ազգի հարստության հաշվին հարստացող, հարստացող, հարստացող այդ կարոտները, որ կորցրել են, զրկվել են այդ ամեն ինչից, եւ ամեն անբարոյական, ամեն անբարոյական քայլերի դիմում են, որպեսզի վերադառնան եւ նորից մի 20 տարի շարունակեն իրենց թալանը եւ այդ ընթացքում գնդակահարեն ազգի ապագային, պատեզների դեմը սամասուդի ենթարկեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր կարծիքը հայտնելու համար գնդակահարեն Երևանի սրտում, մի խոսքով, այդ վիշապները, վիշապները, ես դրանց ուրիշ անուն չեմ կարում տամ, այդ վամպիրները ամեն անբարոյական քայլի դիմում են, որպեսզի ինչ որ արդյունքի հասնեն, բայց որևէ արդյունքի չեն հասնելու, որևէ արդյունքի։ Ես ինչպես ասել եմ, հիմա էլ ասում եմ, ես իմ ընտրությունս պաշտպանելու համար պատրաստ եմ ամեն ինչի, պատրաստ եմ ամեն ինչի, ցանկացած օրենքով թույլատրված, չթույլատրված ամեն ինչի։ Եվ դրանում թող որևէ մեկը չկասկածի, որևէ մեկը թող չկասկածի։ Եվ իրանց այդ միլիոնների, այդ միլիարդների, այդ շքեղության վրա թող որևէ մեկը հույսները չդնի։ Մեզ ոչ մի շքեղություն, ոչ մի միլիոն, ոչ մի միլիարդ մեզ չի կարող կոտրել, մեզ չի կարող խղճցնել, մեզ չի կարող ինչ-որ մի բան լսեցնել։ Չի կարող եւ վերջ։ Ես ասում եմ անկեղծորեն, ամենա պատասխանատվությամբ։ Ես իմ ընտրության պաշտպանության համար պատրաստ եմ ներելի եւ աններելի ամեն քայլի։ Արդյունքներից չի հետաքրքրում։ Արդյունքներից չի հետաքրքրում, թե կյանքից կզրկվեմ, թե ամբողջ կյանքս կալանավայրում անցկացնեմ ես։ Դա ինձ արդեն ինձ համար երկրորդական է։ Բայց որ զգուշացում այդ վամպիր վիշապներին, ու զգուշացնում եմ ձեզ, չփորձեք, չփորձեք մեզ քաղաքացիներից վերջնականապես հունից հանեք։ Այսօրվա դրությամբ, եթե դուք կաք, մինչև հիմա կաք, թփրտում եք, շնչում եք, փողոցներով քայլում եք, միայն ու միայն շնորհակալ եղեք Հայաստանի Հանրապետության վարչապետից, որովհետև մենք մի ճառ այսօրս չենք ուզում անցնել իրեն, բայց հավատացած եղեք, հավատացած եղեք, ձեզ օր է գալու, որ ձեզ որևէ մեկը չի փրկելու։ Սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր ես գործի բնույթով գտնվում էի ինչ-որ մի հատ կառույցում, նախ եւ առաջ ես, արա, ես այսքան ասում ենք, տանջվում ենք, մեզ ճղում ենք, սրանք ոնց որ այդ ամեն ինչը սենց օդի մեջ է նայում։ Սրանք էլի փորձում են իրանց դուխի հաշվին, ես չգիտեմ, իրանց այդ ռիսկերի հաշվին փորձում են ինչ-որ, փորձում են իմ ընտրությունը ուղիղ դնեն անվստահության, իմ ընտրության վստահությունը փորձում են դնեն անվստահության տակ, ուղիղ մարտահրավեր են նետել իմ ընտրությանը։ Սրանք չեն, որևէ մեկը չեք ներվելու, չեք խնայվելու, ասել ենք, ասում ենք, զգուշացեք։ Ես խնդրում եմ, ես խնդրում եմ պետական ապարատում բոլոր, խնդրում եմ և կոչ եմ անում պետական ապարատում մեր բոլոր հարգարժան նախարարներին։ Վերահսկողությունը ամենքը ձեր ոլորտի նկատմամբ ուժեղացրեք։ Ցանկացած ոլորտում գնում է դավաճանություն իմ ընտրության նկատմամբ։ Ցանկացած ոլորտում փորձում են այնպես անեն, որ իմ ընտրությունը դնեն անվստահության տակ։ Հարգելի նախարարներ, սրանով դուք ոչ թե պետք է ընկճվեք կամ նեղանաք քաղաքացուց, ընդհակառակը պետք է շնորհակալությունը պետք չի։ Պետք է լսեք քաղաքացուն, քաղաքացու խոսքը լուրջ ընդունեք և ամեն մեկը ձեր ոլորտում վերահսկողությունը ուժեղացնեք։ Ես, ով ես շատ լավ պատկերացնում եմ, որ երկիրը կանգնած է ծանր մարտահրավերի առջև և դուք առաջին հերթին փորձում եք այդ մարտահրավերները, այդ մարտահրավերներին լուծում գտնեք և հայանպաստ որոշումներ կայացնեք։ Դրա համար որոշ մարդիկ ցանկացած ոլորտում առիթից օգտվում են և տասովչիկություն են անում իմ կողմից, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից մերժված վիշապների համար գայթակղիչ առաջարկությունների դիմաց։ Խնդրում եմ, ուժեղացրեք ձեր հսկողությունը և չեզոքացրեք այն մարդկանց, ովքեր փորձում են իմ ընտրության վստահությունը անվստահություն ապրեցնեն, մտածված, կազմակերպված։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, ես նորից ամեն ինչ խոսալու եմ իմ ոճի մեջ, իմ բառապաշարով, խնդրում եմ ամեն մեկը ձեր ոճով կհասկանաք։ Այսօր ես ինչ-որ մի ես ոլորտի անունը չեմ տա, քանի որ հենց տեղում խնդրին լուծում եմ ես տվել, ես հրավիրել եմ իրավապահ մարմիններին, որպեսզի իրավապահ մարմինները ուշադրության կենտրոնում վերցնեն տվյալ X անձնավորությանը։ Քանի որ խնդիրը իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում է, չեմ ոլորտի ոչ էլ անուն ազգանուն այդ ձև բաներ չեմ ասելու։ Ասելու եմ այնինչ տեղի է ունեցել, այնինչ ոչ թե այսօր երեկ, միշտ տեղի է ունենում, ցանկացած տեղ է տեղի ունենում ու դա շարունակվելու է, քանի դեռ դրանք մինչև առայսօրս տասովչիկություն ոչ թե աշխատում են, այլ տասովչիկություն են անում, ոչ թե աշխատում են, այլ տասովչիկություն են անում վիշապների համար, այրան ծարավների համար, հայ ազգից աբիժնիկների համար, Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրությանը չհամակերպվող ազգի ապագան գնդակահարածների համար։ Այո, դրանք պետք է չեզոքանան։ Դրանք վտանգավոր են, դրանք խոչընդոտ են, ուղիղ խոչընդոտ են Հայաստանի Հանրապետության ապագայի ճանապարհին։ Եվ մենք այդ խոչընդոտներին, մեր ապագայի ճանապարհին, բոլոր խոչընդոտներին մենք չեզոքացնելու ենք։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, այսօր Ես ինչ որ խնդրով գնացել էի մի հատ X տեղ, X կառույց, եւ այդ ես այդ ժամանակ հերթի մեջ էի, մի 4-5 հոգի էինք։ Մեր շատ սիրելի հայրենակիցը X մարդու հետ, այն մարդու հետ, ով պետական համակարգում է աշխատում, շփվում է քաղաքացու հետ, պետական համակարգի աշխատողը շփվում է քաղաքացու հետ, այդ քաղաքացին Արցախի Հանրապետության քաղաքացի էր։ Ես խնդրում եմ, ինչ կասեմ, նացիստ, ես կյանքում նացիստ չեմ եղել, ես արցախցիները իմ քույրերն են եւ իմ եղբայրներն են։ Ես խոսում եմ իրավիճակից։ Սա նացիստ չի։ Այնտեղ հարց են տալիս, քաղաքացին շփվում է պետական համակարգով, Արցախի մեր եղբայրը շփվում է իսկ կառույցի աշխատողի հետ, եւ այնտեղ խոսում, խոսում, խոսում են, մի 10 րոպեի չափ խոսում են, եւ արցախցին շատ երիտասարդ, շատ երիտասարդ տղա էր, ինձանից առողջ, չանով, բոյով, մի խոսքով։ Այդ երիտասարդը այն երիտասարդն էր, որ Արցախը պաշտպանելու ժամանակ ինքը թողել է Արցախը, ինքը թողել է Արցախը եւ փախել է Հայաստան ամբողջ 44 օրյա պատերազմի ընթացքում, թողել է Արցախի պաշտպանությունը, իր տան, իր հողի պաշտպանությունից հրաժարվել է եւ փախել է Երևան, եւ 44 օր մեր եղբայրները, մեր եղբայրները հերոսաբար իրենց կյանքի գնով պաշտպանեցին այն, ինչ հնարավոր էր, իսկ սրան, իսկ դա ու դրա նմանները Երևանի կլուբներում աղջիկներ էին կպցնում, Երևանի կլուբներում կայֆեր կայծերի մեջ էին, ակումբներում կայֆերի մեջ էին, աղջիկեք էին կպցնում։ Այ այդ տեսակը այսօր եկել է, ինքը իր խնդրով այնտեղ X կառույցը, ասենք ինչ կառույց, այնտեղ գալիս են խոսքի ատամը ցավ, մարդկանց, մարդիկ ատամը ցավում է, մարդու ատամը ցավում է, խոսքի օրինակ։ Ատամը ցավելու համար գնում է եւ իր ատամից է խոսում։ Այդ մարդը իր ատամի ցավի համար գնացել է, բայց այնտեղ քաղաքական իր կարծիքներն է արտահայտում, այնտեղ կարծես թե միտինգ անում։ Եվ կպրծնենք քեզ իշխանությունից, ինչ են ուզում մեզնից, մեզ վերջնականապես որոշել են հանձնեն, նվիրեն, էս ինչ են ուզում սրանք, ու այդ պետական համակարգի աշխատողը, որ այնտեղ վեր ընկած է, մի հատ չի ասում, եղբայր, սա միտինգի տեղ չի, մենք այստեղ քարոզով չենք զբաղվում, միտինգներով չենք զբաղվում։ Դու եկել ես քո հարցի շուրջ, քո հարցը ներկայացրու իմ աշխատանքի մեջ, իմ լիազորությունների մեջ, ինչ դա իմ թող փոխարան ասի դա իմ լիազորություններից դուրս է, ես աշխատանքի մեջ եմ, ես չեմ կարող քո այդ հարցերին պատասխանեմ, դու տուր քո ատամի վերաբերյալ ինձ հարցեր տու։ Դու քո ատամի ցավով եկել ես այստեղ, դու միտինգ ես անում։ Ու մի հատ էլ դա չասելու փոխարեն մի հատ էլ հետը վեննա է մտել ու ինքն էլ իր բանով շինե, հենց արդեն ոնց որ խոսակցություն ավելի երկարացնեն, ասելով որ բա մենք էլ ենք զզվել, մենք էլ չենք ուզում մեզ ձև, առաջ լավ էր, հիմա էս ինչա, էսի անենան, մի խոսքով։ Փառք Աստծո, այդ ժամանակ ես հայտնվում էի այնտեղ, որտեղ պետք է լինեի։ Փառք Աստծո, ես իմ ընտրության վստահությունս պաշտպանող քաղաքացիս այնտեղ էի, որտեղ երևի էդ էլ մի հրաշք էր, էդ էլ մի բախտ էր, որ ինչ որ մի հատ ինչ որ մի հատ իմ ապագայի ճանապարհի խոչընդոտ էլ բացահայտվի եւ պատասխանատվության ենթարկվի։ Մի խոսքով, սիրելի հայրենակիցներ, քաղաքացին, Արցախից վերադարձած քաղաքացին ու այն քաղաքացին, այն արցախցին, որը 44 օրյա պատերազմի ժամանակ թողել է Արցախը, թողել է Արցախը անպաշտպան եւ վերադարձել Երևան, 44 օր մեր աղբերները կռիվ էին տալիս, հերոսաբար նահատակվում էին հանուն Արցախի, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Հայաստանը եւ Արցախը ապրելու համար, բայց դա ու դրա նման լակոտ-լուկուտները Երևանի գիշերային ակումբներում հայ աղջիկեք էին կպցնում, կայֆեր էին անում։ Ու այդ տեսակը հիմա գնում է իր խնդրով պետական համակարգ, ինչ որ իր խնդիրները, որ չգիտեմ, ծանոթանա, թե լուծի, թե չգիտեմ ինչեր անի, նա իր խնդիրներից շեղվում է, գնում այնտեղ միտինգ անում, քաղաքականության հարցեր ա լուծում, քաղաքականությունա բարձրացնում, լավ ու վատ ա որոշում, ու մի հատ էլ այդ պետական համակարգի աշխատողը ոգևորվում է, ոգևորվում է ու սկսում են երկուսով միտինգ անելը։ Այո, այդ համակարգի աշխատողը, քանի որ իր լիազորությունը չարաշահել է, նա, քանի որ նա այնտեղ վերինգած չի, վերինգած չի միտինգ անելու համար, նա այնտեղ վերընկած է։ Այո, հենց դրա նմանները ոչ թե նստած են, վերընկած են, վերընկած է իր լիազորությունների շրջանակում, իր գործի շրջանակում քաղաքացի հարցերին, քաղաքացու հարցերին պատասխանի։ Այո, նա չէր տիրապետում քաղաքացու հարցերին պատասխանելու, նա միտինգ էր անում իր աշխատանքի վայրում։ Դրա համար ինքը արժանացավ իրավապահ մարմինների որոշմանը, բացահայտողը ես եմ եղել, ես շատ ու շատ ես հետևողական եմ լինելու, որպեսզի այդ քննությանը, այդ գործին ես հետևողական եմ լինելու, ես մեր եղբայրներին էլ ասեցի իրավապահ մարմիններին, որ ես հետևողական եմ լինելու այս գործի ընթացքին։ Պետք է պատժվի օրենքի ամբողջ խստությամբ։ Ես այս մի ամիս է ինձ ճղում եմ։ Այս մի ամիս է ինձ ճղում եմ, ասում եմ, որ ցանկացած պետական համակարգում իմ ընտրությանը մարտահրավեր են նետում։ Ցանկացած պետական համակարգում իմ ընտրության վստահությունս փորձում են անվստահություն ապրեցնել։ Մանավանդ, երբ որ մերժվածը, սատկած առյուծ քշողը, Պրիվետ Ռոբիկը իր վերջի հարցազրույցում ասեց, որ պիտի այն ձև անենք, որ Նիկոլ Փաշինյան ընտրողը փոշմանի, որ Նիկոլ Փաշինյանը ընտրել, մանավանդ այդ օրվանից հետո։ Ես կիսիցս ճղվում եմ, ասում եմ, կաբինետներում մարդիկ վերընկած, քաղաքացու մոտ հայհոյում են իմ ընտրությանը, որ իմ ընտրության շնորհիվ է, իմ ընտրության շնորհիվ է ինքը այդ կաբինետում վերընկած, բայց իմ ընտրությանս հայհոյում է։ Մենք ասում ենք, ուղղակի կա, ես ապացուց, ում որ մի քաղաքացուն ասել են, այդ քաղաքացին ապացուց, բայց այդ ապացույցները ոնց որ հիմքեր չեն։ Պետք է նկարահանած ձայնագրություն կամ նկարահանում լինի, որ բան լինի։ Ոչինչ։ Այդ ձև ժիվոյ տեղում ես ասել եմ, չէ, գիշերներն էլ, թող բոլորն իմանան, բոլորի սկսած այդ պահակից։ Ես խնդրում եմ մեր ցանկացած ոլորտի նախարարներին հսկողությունը թող ուժեղացնեն, սիրելի եղբայրներ, սիրելի իմ ընտրության պաշտպաններ, սիրելի նախարարներ։ Իմ ընտրություն ասելով նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, սիրելի հայրենակիցներ։ Ինձ թվում է բոլորդ արդեն տեղյակ եք, որ անդադ ասում եմ իմ ընտրություն, իմ ընտրություն, ուրեմն դա նշանակում է երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Բոլորդ ձեր կառույցներում պետք է վերահսկողությունը ուժեղացնեք, որովհետև մերժվածները փորձում են ներխուժեն ցանկացած կառույց եւ այն ամենայն փակ, ամենայն ցածր օղակներից, այսինքն այն օղակներից, որ անմիջապես ժողովրդի հետ շփման մեջ են, փորձում են հիասթափություն ապրեցնել։ Այդ այսօրվա այդ միտինգ անեղը, որ պետք է քաղաքացու հարցերին զբաղվես, բայց արցախցու հետ բան էր անում, միտինգի մեջ էր մտել, նա իրանից ոչ մի բան չէր, երևի ամսեկա մի 150, 200, 230 հազար դրամանոց աշխատող է, ակոշկի դեմը վերընկած, ակոշկի դեմը վերընկած, նա իր գործ անում է, իր գործն է, քաղաքացիները գնան, քաղաքացիների հարցերին լուծում տան։ Բայց այդ ոլորտի նախարարը չգիտի, ակոշկի դեմը վերընկած այդ X մարդը ինչով է զբաղված, քաղաքացիների հարցերին լուծում է տալիս, թե քաղաքացիների հետ միտինգ անում։ Ինքը դա չգիտի։ Ու այ հենց այդ ակոշկի դեմը վերընկածի պատճառով որոշ շատ քաղաքացիներ հիասթափություն ասում են, էս ինչ է կատարվում, էս ինչ է կատարվում։ Նուշելի սենց, էս ինչ է կատարվում։ Կարող է արդեն մենք սխալվում ենք, էս ինչեր են անում, էս պետական համակարգի աշխատող, էս ինչ ձև, էս ինչ դուխ ունի, էս ինչ ռիսկ ունի, քաղաքացու հետ նստած միտինգ անում։ Հարցին իրա գործի աշխատանքի ընթացքում քաղաքացու հետ իմ ընտրությանն է վարկաբեկում, իմ ընտրությունից է դժգոհում, իմ ընտրության շնորհիվ կաբինետում ակոշկի դեմը վերընկած աշխատում է, աշխատավարձ է ստանում։ Ու այն Արցախը պաշտպանելու փոխարեն, որ պետք է պաշտպաներ, որ թռել է, թռել է Արցախը պաշտպանությունից, Արցախը անտեր ա թողել եւ թռել, թե ում հույսին էր թողել, այ բոզի տղա։ Կներեք, սիրելի քույրեր, մայրեր, ում հույսին եք թողել ու փախել, թռել ստեղ Երևանի կլուբներում կայֆեր եք անում, այդ ում հույսին եք թողել։ Մեր եղբայրների, մեր եղբայրները ինձ սեփական կյանքի գնով պաշտպանեցին ձեր պաշտպանելու փոխարեն։ Մեր եղբայրները, մեր ընտրությունը, լսեք հիմա ձեզ ինչ եմ ասում։ Մի խոսքով, իրավապահ մարմիններին ես վերահսկել դեմ, ես ուշադրության կենտրոնում եմ պահելու այդ անձի գործը, ինքը պետք է աշխատանքից ազատվի եւ օրենքից ինքը պետք է դատապարտվի, ինքը պետք է դատվի ու դատվելու է։ Նմանները պետք է դատվեն եւ դատվելու է։ Ու բոլոր կառույցներին այդ լուսամուտների դեմը նստողներին, որ անմիջապես շփման մեջ եք ժողովրդի հետ, ես ձեզ ասում եմ, ես իմ բանն ու գործը թողելու եմ։ Չեք կարողանալու իմանալ, որ ժամին որտեղ եմ լինելու։ Այո, հետևելու եմ ցանկացածից պահելաձևին, աշխատելաոճին, ուշադրություն եմ դարձնելու, ուշադրություն եմ դարձնելու եւ վայը տարավ է մարդուն, վայ են մարդուն, ով կփորձեց իր աշխատանքի ընթացքում իմ ընտրության վստահությունը անվստահություն ապրեցնի։ Վայը տարավ է մարդուն։ Այս սրանք տեսեք, խղճացեք, սա լավ որ սա դատվելու է, դատվելու, դատվելու է։ Այդ X անձնավորությունը դատվելու է, դրանում կասկած չի, ինքը պետք է դատվի ու դատվելու է։ Լսեք հիմա, այդ ուղիղ ասում եմ այդ երիտասարդին, որ եկել էր, իր ատամի ցավի համար եկել էր ու զբաղված էր միտինգով, երբ պետք է պրծնենք այս իշխանությունից, էսյան։ Լսե ինչ եմ ասում քեզ, հարգելի արցախցի։ Ուրեմն դու ու քո նման թռածները որևէ բարոյական իրավունք չունեք մեր ընտրությունից դժգոհելու։ Դուք եւ ձեր նմանները իրավունք չունեք մեր ընտրությունից դժգոհելու։ Առաջինը, իրավունք չունեք նրա համար, ֆիքսեք, իրավունք չունեք նրա համար, որովհետեւ մեր ընտրությունը հենց ձեր զեմլյակների երեսից, ձեր զեմլյակների դավաճանության համար Ռոբիկի եւ Սերժիկի։ Լսեք ինչ եմ ասում։ Լսեք ինչ եմ ասում։ Ձեր զեմլյակների Ռոբիկի եւ Սերժիկի դավաճանությունների համար ինքը 44 օր պատերազմեց։ Երկրորդը, դուք որևէ իրավունք չունեք այդ թռածներ, այ Արցախը պաշտպանությունը պաշտպանելու փոխարեն որ թռել եք, այ Արցախը դավաճանած եւ թռածներ, Խոսքս վերաբերվում է տղամարդկանց, առողջ, ջանով, բուսով, ովքեր ֆիզիկապես եւ ամեն ձևով առողջ են եւ պիտանի են եղել Արցախը պաշտպանելու համար, ու Արցախը պաշտպանության ժամանակ իրենք թողել են Արցախի պաշտպանությունը եւ թռել Երևան, կլուբներում կայֆավատ եղել։ Խոսքս դրանց է վերաբերվում։ Ու հենց այդ տեսակն այսօրվա դրությամբ Ռոբիկի, Սերժիկի բանի միտինգներին հելնում, իմ ընտրության հրաժարականը պահանջում, ես իմ շենքեր են ուզում մտնեն, էս են անում, ուզում են հնազանդություն անեն։ Ու հենց այդ տեսակներն են Բաղրամյան պողոտայում խռոված անում, թթի արախ խմում, ես եմ ինչեր անում։ Լսեք, այ թուլ եք։ Արա, դուք մեզ համբերությունից, դուք մեզ համբերությունից չանեք, արա, մենք ձեզ թիկա-թիկա կանենք, Բաղրամյանում խռոված կանենք։ Լսեք ինչ եմ ասում, թիկա-թիկա կանենք, Բաղրամյանում խռոված կանենք, արա։ Ուրեմն գնում եք, արա, ձեր բոլոր դժգոհությունները հայտնում եք Ռոբիկից եւ Սերժիկից, որովհետեւ Ռոբիկը եւ Սերժիկն են 25 տարի դավաճանել Արցախը։ Ռոբիկը եւ Սերժիկն են Արցախը անտերության թողել։ Ռոբիկ ու Սերժիկն են Արցախը գրավյալ, Արցախի տարածքները, 5+2 տարածքները գրաված տղաներին բանտախցերում սպանել, բանտախցեր նետել, այն ձև արել, հիասթափություն են ապրել, Հայաստանից, Հայաստանը լքել են։ Ռոբիկի եւ Սերժիկի ժամանակներն են Արցախը ազատագրած քաղաքական, Արցախը ազատագրած հերոսները ազգային ժողովում գնդակահարվել։ Ռոբիկ ու Սերժիկն են Արցախը ազատագրած տարածքներում իրենց բիզնեսները դրել, իրենց կարող է ինքը չի դրել, անմիջապես Ռոբիկը, Սերժիկը չի դրել, բայց իրանց լակոտներն են դրել, իրանց լափամանից ծնվող այդ գեներալներն են դրել։ Այդ օրը ցերեկով գեներալներ, այդ օրը ցերեկով դավաճան գեներալները, ովքեր 20 տարի մասնակցել են դավաճանությանը Արցախի գրավյալ տարածքների։ Այո, որևէ բան չեն արել, որևէ բան չեն անել։ Մի հարգանի դաժե, մի հարգանի դաժե շենք չեն կառուցել։ Մի հատ փոքրիկ 10 10-ի վրա, 10 100 քառակուսի մետրի վրա դաժե մի հատ մանկապարտեզ չեն սարքել։ Ոչ մի բան չեն արել։ Ցորենի արտեր են արել եւ այդ ցորենը վաճառել բանակին։ Բիզնես են արել։ Գրավյալ տարածքները իրանց համար եղել է բիզնեսի աղբյուր, գրպանի աղբյուր։ Ցորենն արել են եւ ցորենը վաճառել բանակին։ Մեկին երկու օգուտ են արել։ Իրենց հեկերն են տարել, գրավյալ տարածքներում սարքել, իրենց գրպանն են լցրել։ Ուրեմն լսեք, արա, որևէ մեկը բարոյական իրավունք չունեք այդ թռածներ, որևէ մեկը բարոյական իրավունք չունեք մեր ընտրությունից ինչ-որ մի բան պահանջելու։ Ես ուղիղ ասում եմ, ձեր այդ տեսակին եմ ասում, այդ թռած տեսակին, այդ թռած տեսակին եմ ասում, ինձ ճիշտ հասկացեք, այն տեսակին, ովքեր ի վիճակի են ելել Արցախը պաշտպանեն, բայց իրենք չեն պաշտպանի Արցախը։ Արցախը պաշտպանության ժամանակ, որ Արցախը պաշտպանության կարիք ուներ, իրենք թողել եւ թռել են Արցախի պաշտպանությունից։ Թռել են եւ եկել են Երևան, Բաղրամյան պողոտայում խռոված են արել, թթի օղիով խռոված են անում, պալատկեքում 12-ից հետո 18 պլյուսով էին զբաղվում։ Այ դրանք այդ տեսակին ես ասում եմ, դուք ձեզնից որևէ բան չեք ներկայացնում։ Դուք ոչ մի բան ձեր քաղաքական ծնողներից չեք ներկայացնում, մերժված Ռոբիկների եւ սատկած սառույց քշող Ռոբիկի եւ մերժված Չբուրաշկեքի հետ միասին։ Դուք չփորձեք, ես նորից եմ ասում, մեր ընտրությունը պայքարել է ձեր Ռոբիկի եւ Սերժիկի դավաճանությունների համար։ Եւ մեր ընտրության կամքը քարից էլ ամուր է, ինչպես ինքն է ասում, ինքը հանձնվել չգիտի։ Ինքը պայքարել է, պայքարելու է, եւ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս վստահ ենք, որ մեր ընտրությունը, որ մեր ապագան, որ մեր վստահությունը որևէ դավաճանություն չի անի իր քաղաքացիների թիկունքին, որևէ կիսատ գործ չի թողի սերունդների վրա մեր ընտրությունը։ Ես վստահ եմ, որ մեր ընտրությունը հայամետ, հայամետ, հայրենասեր, հայամետ առաջնորդի նման ամեն ինչ անում է, ամեն ինչ անում է իշա Հայաստանի Հանրապետության համար, իշա Հայաստանի Հանրապետության ապագայի համար, իշա մեր վաղվա սերնդի համար։ Ինքը Այդ մերժված լրբի տղերքի նման սերունդների վրա չլուծված խնդիրներ չի ուզում թողնի։ Մեր ընտրությունը, ես նորից եմ ասում, ֆիքսեք, ֆիքսեք, այ օրը ցերեկով դավաճաններ, այ 20 տարվա օրը ցերեկով դավաճաններ, Հայաստանի Հանրապետության հարստության հաշվին հարստացածներ, Հայաստանի Հանրապետության ապագան գնդակահարածներ, այ բիսետկի խուլիգաններ, այ Անժոյի բիսետկի թափթփուկներ, լսեք ինչ եմ ասում ձեզ։ Դուք ինչքան էլ մուտիտներով զբաղվեք, ինչքան էլ ձեր բիսետկեքին քսի տակ մեր ընտրության վրա, ինչքան էլ օրը 24 ժամ փորձեք բարձր գոռաք դավաճան կապիտուլյան տեսանին, միևնույնն է, դուք ձեր դավաճանությունը, ձեր կապիտուլյանտը, դուք ձեր դավաճան տեսակը, դուք ձեր դավաճան տեսակը, ձեր կապիտուլյանտ տեսակը, ձեր թալանչի տեսակը, ձեր մարդասպան տեսակը, ձեր ազգի ապագան գնդակարած տեսակը, ձեր բոզի տղի տեսակը, ձեր բոզի տղա տեսակը, կներեք մայրեր, քույրեր, սա պետք է ասվեր անպայման։ Դուք չեք կարողանալու մեր ընտրությանը վերնագրեք։ Դուք չեք կարողանալու։ Մենք ընտրող քաղաքացիներս, մենք ընտրող քաղաքացիներս, Հայաստանի Հանրապետության ընտրող քաղաքացիներս, մենք ձեզ բոլորիդ անուն առ անուն շատ լավ ճանաչում ենք, շատ լավ ճանաչում ենք ձեզնից ով ինչ է իրանից ներկայացնում։ Մենք շատ լավ պատկերացնում ենք, որ դուք փորձում եք ձեր դավաճանությունները բարդեք մեր ընտրության վրա, բայց դա ձեր վրա չի ստացվելու։ Մի պարզ պատճառով չի ստացվելու, որովհետև մենք ատում ենք ձեզ, մենք զզվում ենք ձեզնից, որովհետև մենք շատ լավ պատկերացնում ենք, որ մեր ընտրությունը պայքարում է ձեր դավաճանությունների համար։ Մեր ընտրությունը պայքարում է ձեր կապիտուլյանտ տեսակի համար։ Դուք ինչքան էլ փորձեք, ասեք հելնում ենք, էս ենք անում, էն ենք անում, եկող շաբաթվանից, երկուշաբթի կամ երեքշաբթի օրվանից հելնում ենք, ցույցեր ենք անում, այս իշխանությունը պատրաստվում է, եսի ինչեր հանձնի, այս իշխանությունը, ես նորից եմ ասում, այս իշխանությունը ոչինչ չի հանձնում։ Այս իշխանությունը, ուրեմն դուք ինչ որ մի բան նորից հանձնել եք, այ բոզի տղեկ։ Մայրեր, քույրեր, պետք է ասեմ, չի ստացվում, պետք է ասեմ, սիրտս հանգստանա։ Ուրեմն դուք նորից ինչ որ մի բան, ինչ որ մի բան էլի հանձնել եք օրը ցերեկով, 20 տարվա մեջ էլի ինչ որ մի բան հանձնել եք, 20-25 տարվա մեջ։ Դուք դրա համար, դուք գիտեք, ով, դուք գիտեք ինչ եք հանձնել, դուք գիտեք Ռոբիկի և Սերժիկի հետ ոնց եք, ինչի տակ եք ստորագրել։ Դուք գիտեք, որովհետև դուք կոալիցիա կազմած իրանց հետ մասնակիցն եք եղել դավաճանության։ 20 տարվա օրը ցերեկով դավաճանությանը դուք մասնակից եք եղել։ Դրա համար դուք դաշնակներ, այ չբուրաշկա լակոտ դուկուտներ, դուք գիտեք ինչ եք հանձնել նորից։ Դրա համար դե հենց արդեն հենց ոգևորվել եք, այս երկու ընտրություններն է վերցրել եք ձեզ հաղթանակ, նորից եմ ասում, վարչապետը չի պարտվել, վարչապետի պարտությունը դա հայ ազգի պարտությունն է լինելու։ Ու լավ իմացեք, հայ ազգը չի պարտվելու, չի պարտվելու, հայ ազգը իր կյանքի գնով իր հաղթանակը պաշտպանելու է, իր ընտրությունը պաշտպանելու է և ոչնչացնելու է ցանկացած վտանգավոր քայլերից, իր ցանկացած վտանգավոր գործողություններից իր ընտրությունը անվստահություն ապրեցողներին, ով կփորձի իմ ընտրությունը անվստահություն ապրեցնի, նա չեզոքանալու է, չեզոքանալու է, անհետանալու է։ Ուրեմն դուք գիտեք էլ ինչեր ունեք արած։ Դրա համար արդեն մի բանի սկսել եք բարձրաձայնել, բայց մենք ձեզ արձագանքում ենք։ Մեր ընտրությունը ոչինչ չի հանձնել, ոչինչ չի պատրաստվում հանձնի։ Մեր ընտրությունը պայքարում է, պայքար, ֆիքսեք, արա, ֆիքսեք, ֆիքսեք, մերժված ուժեր, ֆիքսեք։ Մեր ընտրությունը պաշտպանում է ձեր Մեր ընտրությունը պաշտպանվում է ձեր դավաճանություններից։ Մեր ընտրությունը փորձում է հայամետ տարբերակով պաշտպանի ձեր դավաճանած տարածքները։ Էն հենց որ դավաճանը դուք եք, կապիտուլյատը դուք եք, մերժվածը դուք եք, հայախոս թուրքերը դուք եք։ Դուք դա ձեր ապրելաձևով, ձեր աշխատալաձևով, դուք դա ապացուցել եք 20 տարվա մեջ։ Դուք դա ապացուցել եք 20 տարվա մեջ։ Արցախցիներից մարդ բեր, այդ փախածներին, Արցախը պաշտպանելու ժամանակ, այդ որ այդ փախան եկան Երևան է, այն որ եկան Ռոբիկի գրասենյակներում, հյուրանոցներում, մինչև հիմա որ տեղավորված են, որ այն միտինգների բանի ժամանակ հանեն փողոցները լսեն է, այդ դրանց ասեք, Մավելն ասում է, հելեք սկտիրել եք այս երկրից, գնացեք ձեր տարածքները պաշտպանեք, այ հայրենասեր տղեկ, գնացեք ձեր հայրենիքը պաշտպանեք, գնացեք ձեր գյուղը, ձեր քաղաքը պաշտպանեք, խեք եք էստե, խեք եք Ռոբիկի հյուրանոցներում, կայֆավատ տնեմ, խեք ենք, ինչի համար եք եկել, ինչու պատերազմի օրերին 44 օրյա ժամանակ, որ պատերազմ էր էդում 44 օր, ձեր տունը, թեղը, հայրենիքը, ձեր հողը, ձեր դուրը թողեցիք, փախաք, եկաք Ռոբիկի հյուրանոցներում կայֆավատ եք անում, Բաղրամյանը մեկ էլ է խրոված եք անում, արա, հելեք, բա հելեք այդքան հայրենասեր տղա եք, ինչ եք անում ըստեղ, արա, ինչ գործ ունեք ըստեղ, ինչ եք անում ըստեղ, գնացեք եւ ձեր տունը, տեղը, ձեր հողն ու ջուրը գնացեք պաշտպանեք, եկել եք ում ընտրությունից, ինչ եք պահանջում, միակ պահանջելու տեղը հետը դրանք են, իրանց հյուրանոցներում սա օրը կայֆավատ եք անում, պահանջեք այդ հյուրանոցի տերերից, պաշտպանեք, իրանք են Արցախը դավաճանել, իրենք են 20 տարի Արցախը դավաճանել, իսկ մեր ընտրությունը, մեր հայամետ, հայախոս, ամենակարևորը ֆիքսեք, հայախոս, մեր ընտրությունը պաշտպանում է ձեր զեմլակների դավաճանության համար։ Պայքարում է ձեր զեմլակների այդ որ ում հյուրանոցներում որ կայֆավատ է կնում է, այդ դրանց դավաճանությունների համար է պայքարում։ Ու համոզված եղեք, դուք ինչքան էլ, ձեր միակ բանը այս պատերազմն էր։ Դուք գիտեիք, որ սա լինելու է։ Դուք գիտեիք եւ սպասում էիք դրան, որ ելնի, որ այդ պատերազմի ատմասկի տակ գաք իշխանության, բայց մենք էլ հո լավ գիտենք, մենք հո լավ գիտենք, որ մեր ընտրությունը պայքարեց եւ պայքարում է մարդասպան մերժվածների դավաճանությունների համար։ Մենք հո դա լավ գիտենք։ Դու նորից եմ ասում, դուք ինչքան էլ փորձեք ձեր կապիտուլյան դավաճան տեսակը վերնագրեք մեր արդար ընտրությանը, մեր հայախոս հայամետ, մեր ապագային, դա դին մոտ չի ստացվելու։ Ինչքան ուզում եք բարձր գոռացեք, ինչքան ուզում եք անժոյ բիսեդկեքում հաչացեք, ինչքան ուզում եք դեր այդ լափամանից ծնվող լրատվամիջոցներով օրը 24 ժամ գոռացեք, ինչ ուզում եք արեք։ Ուզում եք փողոցել, ինչ ուզում եք արեք, Բաղրամյան էլ հելակ խռոված արիք փախածների հետ։ Հետո ինչ արիք։ Դուք մեզ վերջնականապես հունից ուզում եք հանեք, հանեք, հանեք։ Մենք մեր քայլերի համար պատասխանատու չենք։ Մեզ հունից չհանեք, մեզ հունից չհանեք։ Նորից եմ ասում, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիս սրբորեն պաշտպանելու եմ իմ ընտրության վստահությունը ցանկացած դավաճանական քայլերից և ցանկացած հարձակումներից։ Ես պաշտպանելու եմ իմ ընտրության անվտանգությունը իմ սեփական կյանքի գնով։ Որևէ մեկը չփորձի 20 տարվա օրակարգով հարց ունենա իմ ընտրության հետ։ Իմ ընտրությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրությունը պայքարում է 20 տարվա դավաճանության դեմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրությունը Հայաստանի Հանրապետության Նորից եմ ասում, որ ասում եմ ընտրություն, իմ ընտրություն, դա նշանակում է երկրի վարչապետը։ Իմ երկրի վարչապետը պայքարում է 20 տարվա դավաճանությունների դեմ։ Իսկ դուք այդ 20 տարվա օրը ցերեկով դավաճաններ եւ դավաճանությանը մասնակցած լափամանից լափ-լափող շներ։ Դուք որևէ մեկը չեք կարող ձեր դավաճանությունը բարդեք մեր ընտրության վրա։ Դուք որևէ մեկը չեք կարողանալու ձեր այդ բարձր գոռալով մեզ ապացուցեք, որ դուք ճիշտ եք։ Դուք Հայաստանի Հանրապետության հարստությունը թալանած, Հայաստանի Հանրապետության ապագան գնդակահարած, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին 20 տարի գերեվարած, առնաքամարած եւ քաղաքացիների ապագայի հաշվին հարստացած բոզի տղեկ եք։ Կներեք, սիրելի մայրեր եւ քույրեր։ Եւ մենք, ընտրող քաղաքացիներս, սրբորեն կանգնելու ենք մեր ընտրության, թե վստահության, թե անվտանգության թիկունքին եւ մեր երկրի ապագայի թիկունքին, եւ որևէ մեկին թույլ չենք տալու խոչընդոտ դառնա մեր երկրի ապագային, որևէ մեկին չենք թույլ տալու, որ թուլացնի մեր ընտրության վստահությունը։ Բոլոր այն մարդիկ, ովքեր կփորձեն, բոլոր այն մարդիկ, ովքեր իմ ընտրության շնորհիվ ինչ-որ տեղեր են զբաղեցնում, ինչ-որ տեղեր են զբաղեցնում, ովքեր կփորձեն կամակատարի նման, շիստյորքի նման շիստյորքություն անեն մերժվածների համար, օրը 20 տարվա այդ դավաճանների համար, ազգի ապագան գնդակարածների համար եւ թուլացնեն իմ ընտրության վստահությունը, երդվում եմ ամբողջ սրբություններով, չեք ներվելու եւ չեք խնայվելու։ Ամենադաժանը դուք եք պատժվելու, քան մերժվածները։ Եւ այդ մերժվածներին, ինչքան ուզում եք դուք ձեր այդ հեռուստալիքներում կոչեր արեք, որ դուրս է գալի փողոցային պայքար, ես նորից եմ ասում, Բաղրայմանում էլ եք խռովածանում, թթի օղի խմում, այն մարդկանց հետ, ովքեր Արցախը պաշտպանելու ժամանակ արցախցին Արցախը չպաշտպանեց եւ փախավ եկավ Բաղրամյան պողոտա, որ խռովածանի, թթի արաղ խմի։ Այ ձեր տեսակին, տես ինչ ենք ասում մենք, ընտրող քաղաքացիներս, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս, դուք մեզ սունից վերջնականապես չհանեք, դուք մեզ սունից չհանեք, որևէ մեկը չեք խնայվելու, չեք ներվելու եւ մենք մեր արարքների համար պատասխանատվություն չենք կրելու։ Ես ասում եմ, ես իմ ընտրությունը իմ կյանքից գնով եմ պաշտպանելու։ Իմ ընտրության անվտանգությունը, վստահությունը պաշտպանելու եմ իմ կյանքից գնով։ Որևէ մեկը չփորձի, չգիտեմ, չփորձի կարմիր գծեր անցնի։ Չեք խնայվելու եւ չեք ներվելու։ Սա ուղիղ եթեր չի։ Ով իմ ընկերներից շատերը գիտեն, ինչ ես խոսում եմ, տաստապատիկ գործում եմ, բայց չեմ խոսում։ Համենայն դեպս ինչ անում ենք, օրենքի սահմանների մեջ ենք անում։ Օրենքի սահմանների մեջ ենք անում։ Որևէ մեկդ չթփրտաք։ Որևէ մեկը չփորձեք երազանք պահեք, որ պետք է գաք եւ տիրանաք մեր ընտրությանը։ Դուք մերժված եք, դուք անցյալ եք, ամենակարևորը ֆիքսեք։ Դուք անցյալ եք։ Դուք անցյալ եք, դուք կյանքում չեք կարա ներկա, առավել եւս ապագա լինեք։ Դուք անցյալ եք եւ դա դուք ձեր 20 տարվա աշխատանքով արժանացել եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դատավճռին եւ ձեզ հավիտյան, հավերժ, անվերադարձ քաղաքական մակարդակով ուղարկել է դժոխք, դժոխք, եւ դուք այլևս դժոխքից չեք կարողանալու վերադառնալ դրախտ։ Դուք, նորից եմ ասում, դուք անցյալ եք, դուք ոչ կարագ ներկա լինեք, ոչ էլ ապագա։ Դուք որևէ պատասխանատվություն չեք ուզում վերցնեք ձեզ վրա։ Դուք այնքան գոռոզ եք, այնքան ինքնավստահ եք, իմանալով հանդերձ, դուք ով դուք լավ գիտեք, Ռոբիկ եւ Սերժիկ, ձեր այդ դափամանի շներին էլ չեմ ասում, ով դուք լավ գիտեք, այ մեր երկրի ապագան գնդակահարածներ, դուք լավ գիտեք, լավ պատկերացնում եք, որ մեր ընտրությունը ձեր բոլոր պարտությունները, ձեր բոլոր դավաճանությունները վերցրեց իր ուսերին։ Դուք դա լավ գիտեք։ Դուք լավ գիտեք, որ մեր ընտրությունը պայքարում է ձեր դավաճանությունների համար։ Ձեր կապիտուլյանտ տեսակի համար, ու դուք դա առիթից օգտվում եք, առիթից օգտվում եք, իմանալով հանդերձ մեր ընտրությունը խղճացած է, առիթից օգտվում եք եւ փորձում եք ինչ-որ մեզնից թալանած այդ միլիոններով փորձում եք ինչ-որ քաղաքացիների մեջ ինչ-որ անվստահություն ապրեցնեք, ձեր մոտ ոչինչ չի ստացվելու։ Ոչ չի, ձեր մոտ ոչ մի բան չի ստացվելու, դա մենք թույլ չենք տալու ձեզ։ Իսկ ձեր այդ Անժոյի բեսեդկեքում լավ իմացեք, որ ասում եք հաղթելով գալիս ենք, ոչ թե հաղթելով, կռելով գալիս ենք, Գյումրիի մեկ էլ Գորիսի ընտրությունները վերցրել եք ձեզ հաղթանակ, վարչապետը չի պարտվելու, վարչապետը չի պարտվում, վարչապետի պարտությունը դա հայ ազգի պարտությունն է լինելու եւ հավերժ հավիտյան իմացեք, որ հայ ազգը չի պարտվելու, չի պարտվելու։ Սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մինչև դեկտեմբերի 15-ը վերջանալու է իմ իմանալով թիմ ընտրությունները։ Բոլոր քաղաքներում լինելու է քաղաքապետի, համայնքապետերի ընտրություններ։ Անկախ թեկնածուի անուն ազգանունից։ Մենք սիրում ենք այդ թեկնածուին եւ չենք սիրում, դա երկրորդական է։ Հարգելի հայրենակիցներ, բոլոր այն ուժերը պետք է, այո, ընտրությունը, սա ժողովրդական երկիր է։ Ընտրությունների ժամանակ պետք չի անպայման քաղաքացիական պայմանագիրը հաղթի բոլոր քաղաքներում։ 10 քաղաքից թող 2-3 տեղ պարտվի, դա ժողովրդավարական է, բայց պարտվի այն ուժերին, ովքեր հայամետ ուժեր են, թող պարտվի այլ ուժերին, բայց ոչ թե մերժված ուժերին։ Ես երդվում եմ, մենք իրավունք չունենք մերժված ուժերում, մերժված ուժերը իրավունք չունեն ոչ մի թիմ ընտրություններում հաղթանակ տանեն։ Մերժված ուժերը, Ռոբիկի եւ Սերժիկի ուժերը, իրենց անուն ազգանունները փոխած, իրենց կուսակցության անունները փոխած, որ ներկայացնում են ես իմ ինչ անուն ազգանունով, ինչ կուսակցության անվանտանք, բայց որ մենք բոլորս էլ գիտում ենք, որ դրանք Ռոբիկի եւ Սերժիկի ուժերն են։ Սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ոչ մի քաղաքում բացի Ռոբիկի եւ Սերժիկի ուժերը իրավունք չունեն հաղթելու։ Իրավունք չունեն հաղթելու։ Մնացած ուժերը ունեն եւ մենք քաղաքացիներս մեծ հաճույքով կշնորհավորենք բոլորին։ Իմ ցանկությունն է, որ բոլոր քաղաքներում ձեր ձայնը, մենք մեր ձայնը տանք մեր ընտրությանը, մեր ապագային, եւ խնդրում եմ, այս ամեն ինչը, որ ես իմ ելույթի մեջ ներկայացրի, որևէ մեկը նման, եթե երևույթների հանդիպում եք, խնդրում եմ, դուք չհուսախաբվեք, դուք չհուսալքվեք, դուք չհամարեք ձեր ընտրությունը թուլանում է։ Ընդհակառակը, դուք տվյալ վայրում չեզոքացրեք տվյալ մտածելակերպով, տվյալ աշխատող մարդկերանց եւ ձեր ընտրությունը պաշտպանեք սրբորեն ձեր ձեռքերում։ Ձեր ընտրության վստահությունը թույլ չտաք որևէ մեկին, եթե զգում եք, եթե զգում եք ցանկացած աշխատողի ոճով, արարքով, աշխատանքով, որ ի վնաս ձեր ընտրության վստահությանն է, որ ձեր ընտրության վստահությունն է թուլացնում, դուք պայքարեք, պայքարեք, բացահայտեք եւ պաշտպանեք ձեր ընտրության վստահությունը։ Մենք որևէ տեղ մերժված ուժերը իրավունք չունեն թիմ ընտրություններում հաղթանակ ունենան։ Իրենց հաղթանակը նշանակում է խրամատավորվում։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ջան, այո, ամեն ինչ թողնելու ենք, վաղվանից պայքարելու ենք, գրագետ, մարդկային, օրենքի սահմանների մեջ պայքարելու ենք, այո, ամենքս մեր տեղը, ամենքս մեր ուժը չափածով, մենք պայքարելու ենք եւ ամեն ինչ անելու ենք, ամեն ինչ անելու ենք, որ օրենքի սահմանների մեջ, որպեսզի մերժվածները չխրամատարավորվեն։ Սիրելի հայրենակիցներ, սրանք ոչ թե ընտրություններում, դուք լավ հասկացեք, սրանք ինչ են ասում, սրանք ասում են մենք պետք է խրամատավորվենք, այս խրամատից թռածները, այս որ խրամատից թռել են, այս որ եկել են Բաղրամյանում պողոտայում պալատկե խփել, տաշի տուշի հարսանիքի երաժշտություն են տվել, կայֆեր են անում իրանց համար։ Ասում է մենք պետք է քաղաքական դաշտում խրամատավորվենք ու իշխանությունը գրավենք։ Հասկանում եք, չէ՞, ով ասում, 20 տարվա ազգը գնդակահարած, 20 տարվա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին գերեվարած, մեր, իմ եւ ձեր հաշվին հարստացած քաղաքական ուժերն են ասում, մերժված քաղաքական ուժերը։ Դրա համար դրանց կողմից առաջադրված թեկնածուները պետք է ջախջախիչ պարտություն կտրեն։ Մենք չպետք է Հայաստանի Հանրապետությունում թույլ տանք ինչ-որ քաղաքական ուժի, որ խրամատավորվի։ Հայաստանի Հանրապետության խրամատավորվելու տեղ չի քաղաքական դաշտը։ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը դա աշխատելու հայրենասեր իր ժողովրդին սիրո տեղ է, եւ այդ սերը մենք տվել ենք 2018 թվականին, եւ այդ վստահությունը, սերը մենք տվել ենք, եւ այդ սերը մենք պաշտպանելու ենք սրբորեն։ Ով կփորձի մեր սիրուն կպնի, սիրահարվածները կիմանան։ Սիրահարվածները դա շատ լավ կիմանան։ Դուք արդեն պատկերացրեք, եթե դուք կպնեք մեր սիրուն, մենք ինչի ենք պատրաստ։ Մեր սիրուն կպնողին ոչնչացնելու ենք։ Ոնց ուզում եք հասկացեք, ես իմ ոճի մեջ եմ ասում։ Մեր սիրուն կպնողին ոչնչացնելու ենք։ Որևէ մեկին թույլ չենք տալու։ Որևէ մեկին թույլ չենք տալու, երդվում եմ ամբողջ սրբություններով։ Սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ով մենք լավ գիտենք, մենք լավ գիտենք այս ժամանակաշրջանը, ծանր, մարտահրավերներով լի, այս մերժվածների այս նշմարները, բանը, նորից եմ ասում, թուրքը այնքան չի ուրախանում իր հաջողությունից, ինչքան մերժված քաղաքական ուժերը։ Հայաստան, Հայասպան դաշիկը եւ պատիվ չունեմ, ես պատիվ ուրիշ ձևով եմ ասում, ուղիղ եթերով չեմ ուզում մեծ ձև ասեմ, էլի, պատիվ չունեմ եւ Հայասպան դաշինքը ավելի շատ եմ ոգևորվում թշնամու հաջողություններից, քան թշնամին, որովհետեւ թշնամու ամեն մի հաջողություն իրենց քաղաքական, սատկած քաղաքական վերակենդանացումն է, որովհետեւ իրենք ոգևորվում են եւ քաղաքական դիվիդենդներ են հավաքում։ Եւ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս խորապես համոզված եմ, որ սրանք ուղիղ կապ ունեն իրար հետ։ Թշնամին եւ այս Հայաստան եւ Դաշտան դաշինքը կապ ունեն իրար հետ։ Ես համոզված եմ, որ նշմարներ են տալիս։ Ես համոզված եմ, որ սրանք չարիք են մեր երկրին հանդեպ։ Ես համոզված եմ, որ սրանք պատրաստ են Հայաստանի Հանրապետությունն էլ ամբողջովին դավաճանեն, ինչա որ քաղաքական դիվիդենդներ հավաքեն։ Սրանք հայախոս թրքեր են, սրանք հայ ազգին ապագան գնդակահարածներն են եւ Հայաստանի Հանրապետության հարստության հաշվին հարստացածներն են, եւ սրանք որևէ ապագա չունեն քաղաքական դաշտում, որևէ ապագա չունեն քաղաքացիների հետ։ Մենք քաղաքացիներս ցանկացած այս ամբողջ բոլոր քաղաքներում, բոլոր քաղաքներում մերժված ուժերը պետք է հաղթանակ չունենան, որովհետև իրենց հաղթանակը դա խրամատավորվում է, իրենց հաղթանակը դա տանելու է նրանց, ոնց իրենք են ասում, հարձակվելու են մեր ընտրության վրա։ Չնայած իրենց մոտ ոչինչ չի ստացվելու, ես իմ փոխարենս եմ ասում, ես իմ տեղս եմ ասում, ես իմ սեփական կյանքի գնով պաշտպանելու եմ իմ ընտրությունը ցանկացած հարձակումներից։ Թե դրա հետևանքները ինչ կունենա, դա արդեն ինձ համար երկրորդական է։ Ես ինձ թվում է, ես կարողացա իմ միտքս, իմ անհանգստությունս արտահայտվել, սիրելի հայրենակիցներ։ Ինչպես մեր երկրի, ինձ ոչ մի բան չի երիտասարդում։ Ես ինչքանով կարողանում եմ իմ ընտրության օրակարգին եմ ծանոթանում, իր գաղափարներին եմ ծանոթանում ու ես աշխատում եմ շարժվեմ այդպես։ Ինչպես մեր ընտրությունն է ասում, Հայաստանի Հանրապետության ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը մենք ենք, բոլորս ենք։ Եվ մենք, այդ մեկ մարդերս, ես եւ դուք, ես եւ դու, մեր ձեռն է, մեր ընտրության, թե վստահությունը, թե անվտանգությունը։ Մենք պետք է սրբորեն մեր ընտրության վստահությունը եւ անվտանգությունը պաշտպանենք։ Այո, կլինեն մարդիկ, ամեն ինչ անում են, կլինեն մարդին, թիմի ներսից կլեն, էս կլեն, են կանեն իրենց արարքներով, են ձև կանեն, իրենց պահելաձևով, իրենց խոսալաոճով, իրենց աշխատալաոճով, են ձև կանեն, որ հիասթափություն ապրեցնեն, որ մեր ընտրությունը մեր աչքից ընկնի, բայց խնդրում եմ, Մենք բոլորս պետք է մեզ հարց տանք, որևէ մեկը իրանից որևէ բան չի ներկայացնում, որ կարող է այն ձև անի, որ մեր ընտրությունը մեր աչքից ընկնի։ Մեր ընտրություն, ես իմ սրբության նման հարգում եմ իմ ընտրությանը եւ իմ սրբության նման պաշտպանելու եմ, ոնց որ իմ սրբություններին կպաշտպանեմ, իմ ծնողներին կպաշտպանեմ, այնպես է պաշտպանելու եմ իմ ընտրությունը, իմ ընտրության վստահությունը եւ անվտանգությունը։ Եվ ուրեմն ամեն մեկս մեր հարց ենք տալու. արդյոք հնարավոր է այն ձև հարևան, այն ձև բարեկամ, այն ձև ինչ-որ մի բան, այն ձև մի ընկեր, որ կարող է այն ձև անի, որ մեր ծնողները մեր աչքից ընկնեն։ Իհարկե որ հնարավոր չի։ Եվ այս գաղափարով մենք մեր ընտրությունը վերցնում ենք մեր ձեռքերի մեջ, չնայած մեր ձեռքերի մեջ չէ։ Եվ այս դժվար ժամանակահատվածներում, սիրելի հայրենակիցներ, չենք շեղվում մեր ճանապարհից միլիմետր անգամ։ Սա երկար չի շարունակվելու։ Այս դժվարությունները շատ կարճ ժամանակահատվածում կհարթվեն։ Ամեն ինչ լավ է լինելու։ Կարևորը, որ ես եւ դուք մեր ընտրության վստահությունը եւ անվտանգությունը սրբորեն պաշտպանենք մեր ձեռքերի մեջ, մեր ընտրած ձեռքերի մեջ։ Եվ որևէ մեկը, անկախ իր դիրքից, պաշտոնից, ինչի անդամ է, ինչի մեջ է, ինչ պաշտոնյա, ՔՊ-ա, ՔՊ չի, պաշտոնատար է, ես իմ ինչ ա, ԺՊ-ա, ով ուզում ա լինի, որևէ մեկը չի կարող այն ձև անի, որ մեր ընտրությունը մեր աչքից ընկնի, որովհետև առանց մեր ընտրության, առանց իմ ընտրության չկա իմ ընտրություն, չկա ոչ մեկ, ինձ ոչ մեկ չի հետաքրքրում։ Ինձ առաջնահերթ հետաքրքրում է իմ ընտրությունս, իմ ընտրության վստահությունը եւ անվտանգությունը։ Ով սրբորեն կանգնած է իմ ընտրության վստահության գաղափարների մեջ եւ իր աշխատանքով դա ապացուցում է, մենք խոնարհվում ենք իրեր առջև, իրենց առջև։ Ով կփորձի մեր ընտրությանը դավաճանի, վայրկյանների ընթացքում վանեցյաններ կդառնան, բուկլետ բաժանողներ կդառնան, անկախ իրենց պաշտոնի դիրքից։ Շատ մարդիկ էլ պաշտոններ են զբաղեցնում, երկամեծ, երեք հատ գեներալ գնդապետների, գեներալ լեյտենանտների աստղերով, բայց ժողովրդի հանդեպ վայրկյանների ընթացքում բուկլետ բաժանող դառավ։ Հետո ինչ։ Ու դա ցանկացածն ա լինելու, ցանկացած դավաճան ա լինելու, ցանկացած մեր ընտրությանը դավաճանող անձ ա լինելու, որևէ մեկը թող կասկած չունենա։ Առանց մեր ընտրության ինձ իմ ընտրությունն ա հետաքրքրում, ոչ մի բան չի հետաքրքրում։ Ու ինձ այս ինչքան ուզում եմ, որ սենց գրեք, ասեք, քո ինչ գործն ա, ոչ ՔՊ ես, ոչ ես ես, ոչ են ես, ինչ ես ասում, ինչի մարդ չի, դա գիտեք ինչ կա, այ խելագարներ, գնացեք բուժվեք, դուք բուժվելու կարիք ունեք, գնացեք բուժվեք։ Հայաստանի Հանրապետության ընտրող քաղաքացին երդվում է։ Մենք մեր ընտրությունը պաշտպանելու ենք ցանկացած մարտահրավերներից եւ ցանկացած դավաճանական քայլերից։ Որևէ մեկդ չեք խնայվելու եւ չեք ներվելու, անկախ ձեր դիրք ու դրվածքից, անկախ ձեր անուն ազգանունից։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ջան, թիմ ընտրություններում ոչ մի մերժված ուժ հաղթանակ չի տոնելու։ Թիմ ընտրություններում ոչ մի մերժված ուժ չի խրամատարվորվելու, չի խրամատարվորվելու։ Սրանց հաղթանակը թիմ ընտրություններում նշանակում է խոչընդոտ մեր երկրի ապագայի ճանապարհին, սրանց հաղթանակը թիմ ընտրություններում նշանակում է ուղիղ մարտահրավեր Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ, քաղաքացու ընտրության հետ եւ ապագայի հետ։ Աստված մեզ հետ, ամեն ինչ լավ ա լինելու։